Кристаллайн, Гамов Джур, Пат Маканах Пюриц. Ոչ մի անշանակ, ոչ մի գործողություն, ինչքան որ մենք ունենք հողատարածքներ ստեղ, որ ոչ մեկ չեն կարող օգտագործենք, որը որ մեր գյուղը սնվում է հենց այդ հողատարածքից, 60 հեկտար տեղ ունենք, եթե ըստ իրանց չափագրումներով եք անց, թե իրանք չափագրում արին, մենք այդ հողերից ոչ մի ձև չեն կարող օգտվենք. Այսինքն դա այս հատվածից այն կողմ ընկնող տարածքն է։ Այգիններ են, արտեր են, հացահատիկի դաշտեր են։ Դեպի այգիներ թույլ չտվեցին անցնել, ոստիկանական մեքենայր կամ, որովհետև հիմա աշխատանքները կատարվում է, դեռ ոչ մի բան պարզ չի, ու պաշտոնապես ոչ մի բան պարզ չի, աշխատանքները կատարվում է։ Դուք տեսնում եք, որ այդ շարժը կա կատարվում։ Իհարկե բոլորը դեռ տեսնում եք, ոչ միայն մենք, երևում է, որ մարդիկ փաստացի աշխատում են, թե հիմա յոկուտ մեզ, թե ի դժբախտություններ, չգիտենք ինչ են անում։ Իսկ ինչ են ասում, որևէ բան չեն ասում։ Միայն հույս են տալիս, որ լավ է լինելու, բայց լավ բան չենք սպասում։ Հիմա դուք ունեք հողատարածք։ Հա, իհարկե, Ո՞նց եք այսքան օրը գնա։ Չի թույլատրվում, այնտեղ իրանք աշխատանքներ են կատարում, թույլ չեն տալիս, որ մարդիկ իհարկե փորձել ենք։ Մեր այգիներն են, մշակվող այգիներ են, հիմա սեզոնն է մշակման, ջրվում, այնտեղ մաքրում։ Այս տարի ինչ որ բան արել եք։ Մենք ամեն տարի ենք անում այդ բանը։ Հիմա արդեն հասցրել եք ինչ որ բանը։ Գարնանային։ Քանի օրա որ չեք մտել ծրագիրը։ Ու ինչ էս դեպքեր արդեն սկսվել են, ոստիկանները եկել են, արդեն հատվածներ կա, որ չի թույլատրվում, որ մարդ իրա այգին մտնի։ Որտեղ այն տանը, որտեղ որ մենք բնակվում ենք, այդտեղի բնակիչներին էլ թույլ չտալիս մտնել իրենց հողատարածք։ Որպեսզի չխանգարեն աշխատանքներին իրանց ներկայացնելով, ովքեր որ աշխատանքները կատարում են, թույլ չեն տալիս, որ բնակիչները իրանց չխանգարեն։ Ու իրանք այդպես են ներկայացնում։ Հիմա դուք ինչ եք անել, ինչ եք որոշել, ինչ եք փորձում, ինչ որ բան անում եք։ Մենք մեր որոշումը այն է, որ մենք թույլ չտանք որևէ ադրբեջանցի մտնել մեր սովերը։ Մեր որոշումը այդ է։ Ինչպես եք պատկերացնում, հիմա գործընթացը ձեր չուզենալու զուգահեռ արվում է։ Ինչ եք թույլ չպիտի։ Ձեր հարցը այնպես մի քիչ բարդ է, որ այս պահին մենք դաժե մի ժամ հետո չենք կարա պլանավորենք ինչ կկատարվի, որովհետև ամեն ինչ շատ արագ է ստացվում ու զորքի դեմ ինչ եք անում։ Ռոպենների, վարկյանների ընթացքում ինչ որ բան որոշվի ու արվի, որովհետև հիմա երկարաժամկետ կամ միջնաժամկետ ինչ որ բան պլանավորում կամ ինչ որ մի բան, մենք չունենք այդ ժամանակը, որ հասկանանք մի ժամ կամ մի օր հետո ինչ կանենք։ Զորքի դեմ ինչ եք անելու, սա է հարցը։ Զորքը էլի բերվել 5 օրն ենք անում, այդ նույն ձևի պայքարելու ենք, կանգնելու ենք, որ թույլ չտանք միջև վերջ, նույնիսկ այն որ նորից գան, նորից մեր վրով անցնեն, նորից գնան, մենք պատրաստ ենք դրան կանգնել։ Եվ նաև մենք տեսնում ենք, որ Մամուլում նաև տարբեր այսպես, հա, սոցցանցային էջերում կան պտտվող տեսակետներ, որ ձեր եւ Բաքրաց Սրբազանի միջև կա տարաձայնություն, եւ հենց դա է պատճառը, որ այս պահին երթի մեջ չկան իրանցիներ։ Ինչ կարող եք ասել։ Այդ միանշանակ կարող եմ ասել, կեղծ հայտարարություններ են, կեղծ լուրեր են տարածում զուտ պարակտում մտցնելու համար ժողովրդի մեջ։ Մենք ամենասկզբից Բաքրաց Սրբազանը մեր կողքը կանգնած է, հիմա էլ մեր կողքը կանգնած, մենք իրա հետ ենք կանգնած, որովհետև միակ ադեկվատ, առանց հետին մտքերի, առանց անձնական շահերի, առանց հետաքրքրությունների անձնական եկեղեցին Բաքրաց Սրբազանի գլխավորությամբ մեր թեմի առաջնորդի մեր մոտ կանգնած է, մենք իրա հետ ենք։ Մենք պայքարը այս կերպ շարունակելու։ Մենք հարցին միջև վերջ պատասխանեմ, մենք ցանկանում ենք հենց այս պահին լինենք Բաքրաց Սրբազանի հետ, քայլենք միջև Երևան, սակայն մենք տեսնում ենք ինչքան ուժային կառույցի ներկայացուցիչներ կան, սաղ բաժանմունքները այստեղ են, չգիտեմ ինչի համար, մենք ոչ մեկի հանդեպ վստահություն չունենք, դրա համար չենք կարող լքել մեր հողը, այս վառոդները, դարպասները լքենք ու գնանք։ Հենակետն է պայմանական ասում։ Հենակետն է, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել ամեն անհատ մարդու, ով իր անձնական շահը, իր անձնական հետաքրքրությունները թողած դուրս է եկել պայքարումա ազգի ու հայրենիքի համար։
մենք որ մի հատ հարց տամ այդ հարցի կոնտեքստում կպատասխանեք, հա, այդտեղ կանգնեցիք դուք, մասնակցում էիք ակցիաներին այստեղ, որ փակել էին ճանապարհը։ Կոնկրետ մենք եղել ենք ստեմ, բայց մենք տարանջատված չենք եղել, ընկերել ենք ստեղ, որպեսզի թույլ չտանք այդ նման այս ոստիկանությանը, չգիտեմ, եւ այլն որևէ գործողություն կատարել։ Մենք դրա համար ենք ստեղ, բայց որը որ մենք Բագրատ Սրբազանին, որ մենք իր կողքը կայնացենք, միանշանակ մենք իր հետ ենք, իր մոտ ենք, ուղղակի մենք ուղղակի ուզում ենք հասկանանք հիմա ստեղ ինչ է կատարվում, մենք կմիանանք անպայման Բագրատ Սրբազանին։ Ակցիայի այս ինն հիմա մենք ստե թողենք այս բանին, որովհետև հլա չգիտենք ինչ գործողություններ են իրանք ուզում կատարեն, դրա համար մենք չենք կարող ստե ոչ մի վարկյանը թողենք, միանանք իրանց։ Ակցիայի այս ձևը դուք արդյունավետ եք համարում, այսինքն դուք մասնակցել եք այդ որոշման միանշանակ հայդարտող շարժման միանշանակ միանշանակ մենք հենց առաջին օրվանից ենք խնդրում, հորդորում մարդկանց իրանց հասանելի դարձնում մեր միտքը, խոսում բարձրաձայնում, որ բոլորը դուրս եկեք, այս մի փոքր գյուղի կամ մի մարզի խնդիր չէ, այս ընդհանուր հայրենիքի խնդիր է, եւ իրոք շնորհակալ ենք նորից այդ մարդկանց, ովքեր որ լսեցին, հասկացան, գիտակցեցին ու դուրս են եկել հայրենիքի թեկուզ միտքիս հողի համար պայքարելու, որովհետեւ հիմա ես չեմ հոգնի կրկնելուց, այդտեղ կուսակցական, քաղաքական, ինչ որ անձի հետ անձի կազմակերպած չի էս ամեն ինչ, էս ամեն ինչը կազմակերպել է գյուղում, էս հողի տերերի մեր կազմակերպելով, ու Բագրատ Սրբազանը եղել է մեր կողքին, հիմա էլ մեր կողքին է, պրոստը ոնց ոնց շեշտեցին, մենք չենք կարա հիմա թողենք էս դարպասները ու մենք գնանք Երևան։ Մենք ոչ մի կուսակցական խաղերի մեջ չկանք, ոչ մեկի չենք իրանց հետևից գնում, որովհետև եթե ուզում եք այդ հարցի պարզ հարցը պարզ պատասխան ստանա, նայեք մեր ազգային ժողովի նիստերը, այնտեղ ոչ մի լուրջ մարդ չկա ու ոչ մեկ մի հատ լուրջ միտք չի արտահայտել միջև այսօր, այս քանի տարիների ընթացքում, այնտեղ ոնց որ անձնական երեխաների կռիվը լինի, իմ խաղալիքը վերցրել ես 5 տարի առաջ, տուր ինձ, չգիտեմ, իմ գնդակը, իմ հեծանիվին, մի նստի, այ այդ մակարդակի զրուցներ այնտեղ, մենք ոչ մեկս մեր ազգային ժողովի կողմից հիմա ոչ մի սենց լուրջ քայլ, լուրջ քննադատություն, լուրջ բանավեճ, ոչ մի բան չենք տեսել։ Նաև սահմանազատման թեմայով։ Ցանկացած հարցով, ցանկացած հարցով։ Հիմա Հայաստանում կա կրթության պակաս։ Ոչ մեկ իր տեղում չի, ոչ մեկ իր դերում չի, սկսած խանութի վաճառողից մինչև ամենավերջին բարձրաստիճանին։ Ոչ մեկ իր տեղով չի, ոչ մեկ չի տիրապետում իր գործին։ Ուզեք չուզեք, հիմա այս ամբողջ ակցիաներին մասնակցում են նաև քաղաքական ուժեր, պատգամավորներ, ընդդիմադիր, քաղաքական ընդդիմադիր, ընդդիմություն ունենք մենք, հիմա ես չեմ տեսնում, որ կա առողջ ընդդիմություն։ Ես էլ եմ ասում, նայեք ազգային ժողովի նիստերը, այնտեղ չկա ոչ ընդդիմություն, ոչ կառավարություն։ Ձեզ ճիշտ հասկացա, դուք որևէ կուսակցության պայքարի հետ կապ չունեք, դուք շնորհակալ եք Բագրատ Սրբազանին ձեզ աջակցելու համար, եւ եթե հնարավորություն լինի, այստեղ էս իրավիճակը չլիներ, կմիանայիք Բագրատ Սրբազանին։ Բանից կքայլենք Բագրատ Սրբազանի հետ, ուղղակի հիմա ֆիզիկապես մենք այդ հնարավորությունը չունենք։ Շնորհակալ եմ։ Այսինքն ձեզ հետաքրքրում է այն, որ եկեղեցին է ոտքի կանգնել։ Մեզ հետաքրքրում է մեր ազգային շահը, մեր հողը, մեր ջուրը, ով որ համախմբված է ազգի շուրջ, ազգային շահի շուրջ, մենք իր կողքը կանգնացենք։ Այսինքն այդ առաջնորդներից վստահում եք միայն Բագրատ Սրբազանին, ճիշտ է։ Այո, այո։ Անազգանունով կներկանաք։ Սիմոնյան Գևորգ։ Դասյան Արմեն։